Հասկացող բաժանորդներ, հավատացէք, որ ես երգածս արդար բառերումս կանչում եմ միայն ձեզ։ Դե էլի այս արդար բառերով երգս էլ բանի տեղ դրեք։ Ու էլի ձեր անկեղծ կարծիքը գրեք։ Իսկ անհասկացողներ, ձեզ հիմա իմ այս արդար բառերովս մի կարևոր բան կասեմ։ Եթե կուզեք, ֆեյք անվանեք իմ էջը։ Կուզեք, ձեր մեղադրական նամակներով ապրեք։ Թեկուզ և արդար բառերս բանի տեղ մի դրեք։ Բայց էլ ուրիշ սխալ ճանապարհներով մի գնացեք։ Եթե կուզեք, ձեր անարդարությամբ էլի մեղադրեք ինձ։ Կուզեք, հաջողություն ասեք ինձ։ Թեկուզ և մոռացեք ինձ։ Բայց էլ ուրիշ սխալ ճանապարհներով մի գնացեք։ Ձեր գողացված ընկերական նամակները մի քանի օրից։ Եթե էլի շուտ հաջողություն չասեք, ձեր հաջորդ ընկերական կյանքից։ Ու հիմա իմ արդար բառերով կասեմ, որ հերիք ա, ընկերական նամակներ գողանալով ապրեք։ Ու ձեր գողացված ընկերական նամակներով ընկերական նամակներ գրեք ուրիշներին։ Եվ գուցե ձեր գողացված ընկերական նամակները նաև հասնի ինձ։ Ու դրա համար հիմա ես իմ արդար բառերով կասեմ։ Եթե կուզեք, կեղծ ընկերական նամակներ գրեք ինձ։ Կուզեք, եկեք թազա ընկերական նամակներ սովորեք։ Թեկուզ և հաջողություն ասեք ինձ։ Բայց էլ ձեր կեղծ ընկերական կյանքով ուրիշի էջում ընկեր մի մնացեք։ Եթե կուզեք, էլ մի եկեք իմ էջը։ Կուզեք, հանեք ձեր բաժանորդագրությունը։ Թեկուզ և փոխեք ձեր ճանապարհի ուղղությունը։ Բայց էլ ուրիշ ընկերական ճանապարհով մի գնացեք։ Անհասկացողներ, ձեզ էլի եմ ասում։ Եթե կուզեք, ֆեյք անվանեք իմ էջը։ Կուզեք, ձեր մեղադրական նամակներով շարունակեք ձեր կյանքը։ Թեկուզ և հաջողություն ասեք ինձ ու մոռացեք։ Բայց էլ ուրիշ ընկերական ճանապարհով մի գնացեք։ Եթե կուզեք, կեղծ ընկերական նամակներ գրեք։ Կուզեք, եկեք թազա ընկերական նամակներ սովորեք։ Թեկուզ և երգածս արդար բառերով երգերս բանի տեղ մի դրեք։ Բայց էլ ուրիշներին ձեր գողացված ընկերական նամակները մի գրեք։